Բարև ձեզ, հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Հուսամ եթերս այս անգամ չի ընդհատվի։ Նախ մարդիկ հաճախ են հարցնում, պատերազմ կլինի թե ոչ։ Կամ երբ կլինի պատերազմ, մարդկանց հիմնական մտահոգող հարցերից է։ Ես մի կարճ մի քանի րոպեանոց եթերով անդրադառնամ այս հարցին, որը շատ կարևոր է, կարծում եմ, մանավանդ վերջի զարգացումների ֆոնին, հա։ Ես հիմա ինչ ասում եմ, դա իմ ենթադրությունն է, իմ վերլուծությունն է, չեմ կարող այդպես վանգան չեմ, կանխատեսում չեմ անում, այլ վերլուծում եմ, տրամաբանությունն եմ ներկայացնում, հարցի, արդյոք պատերազմ կլինի և եթե լինի, երբ կլինի։ Հատկապես ես հարցին անդրադառնում եմ ինչու, որովհետև երեք միամիտ YouTube-ում այսպես նայելուց 24 News-ի կողմից այսպիսի վերնագրով մի տեսանյութ է աչքս ընկնում, վերնագիրը հետևյալն է. Հայկական եւ ադրբեջանական հրետանին ոնց որ մարտի է բռնվել, մարտերը տևել են մի քանի ժամ։ Նայում եմ վիդեոն, մի քանի ժամվա գցած, այսինքն նու թարմ վիդեո է։ Ինչ ես մտածում, դե միշտ որ սահմաններին լինում է փոխհրաձգություն, բայց ոչ հրետանային, հա, հրազենային զենքերով փոխհրաձգություն լինում է, հրետանային փոխհրաձգությունը, դա արդեն լրիվ ուրիշ մասշտաբների փոխհրաձգություն է, և մտածում եմ, որ ինչ-որ բան արդեն ավելի է թեժանում, հա, մտնում եմ տեսանյութը բացում եմ, տեսնեմ տեսանյութի մեջ ինչ է գրած, սեպտեմբերյան մարտերի մասին է, սեպտեմբերյան մարտերի մասին վիդեո են դրել, բայց վերնագիրը հենց են դրել, կարծես թե նոր հենց հիմա ինչ-որ բան է տեղի ունենում, չգիտեմ, միգուցե լսարանին ավելի այսպես կապելու կամ լսարանին հրավիրելու, պրասմոտրների քանակը մեծ լինելու համար են այսպես վերնագիր դնում, որ այնպես են դնում, որ հիմա նոր այդպիսի բան եղավ, հա, հետո նոր պարզաբանում տեսանյութի մեջ, որ դա սեպտեմբերյան մարտերին ա վերաբերվում, բայց սա սեփական ժողովրդի նկատմամբ տերոր ա, ես այդպես եմ գնահատում, սա սեփական ժողովրդին քունը, դաթարը աչքերից փախցնելու միջոց ա, ահաբեկում ա, ինֆորմացիոն տեղեկատվական ահաբեկում են, ուրեմն մարդկանց տեղեկատվական ձևերով, և որոշեցի այն ու ամենայնիվ սրա մասին խոսալ, որովհետև մարդիկ անդադար այդ հարցը տալիս են, տեսեք, ես կարծում եմ, որ մինչև գարուն պատերազմ չի լինի, ինչու մինչև գարուն, միգուցե լինեն զինված բախումներ, լինի սադրանք պրովոկացիա, բայց լայնամասշտաբ հարցակման Ադրբեջանը չի համարձակվի, որովհետև օդը եղանակային պայմաններից ելնելով բնականից փագ է, անպամած է, այսինքն բեսպիլոտնիկը իր ամբողջ հնարավորությունները չի կարող օգտագործի թե ռազմետկայի համար, թե գրոհային գործողություններ իրականացնելու համար, հետևաբար քանի երկինքը փագ է, այսինքն այսօր կարող Ադրբեջանը պատերազմը սկսի, բաց երկինք, պայծառ արև, կապույտ երկինք լինի, տեսանելիությունը հարմար լինի անօթաչու թռչող սարքերի համար, բայց հաջորդ օրը անպամած լինի ու ամբողջ օպերացիան պրավալի գնա, ես չեմ կարծում, թե Ադրբեջանը, որ լուրջ առավելություն ունի մեր հանդեպ օթային այդ բաժնում, սեկտորում, դա դնի մի կողմ ու ցամաքային զորքերի հույսով լայնամասշտաբ պատերազմ իրականացնի, նամանավանդ որ ցամաքային բախումների ժամանակ մեր զորքերը քիչ թե շատ, ուրեմն, տոկունություն են դրսևորում, դիմադրություն են ցույց տալիս, և մեր հրետանին էլ, այո, Ադրբեջանի հրետանու հետ համեմատած, էլի քիչ թե շատ տոկունություն է դրսևորում, հետևաբար Ադրբեջանը այն առավելությունը օդում, որ ունի մեր բանակի նկատմամբ, դժվար թե հիմա այդ առավելությունը մի կողմ դնի ու լայնամասշտաբ, կրկնում եմ, լայնամասշտաբ պատերազմ, ուրեմն, սանձազերծի, մի կողմ եմ դնում, որ ընդ եվրոպական դիտորդներ կան, մի կողմ եմ դնում, որ ինչ-որ բանակցային գործողություններ են դեռևս ընթանում, դրանք մի կողմ եմ դնում, միայն օդի հիմքով, այսինքն եղանակային պայմանների հիմքով
կարծում եմ, որ Ադրբեջանը, եթե նույնիսկ պետք է պատերազմ սկսի, ապա կսպասի այնքան, մինչև եղանակային պայմանները փոխվեն. Եթե հիշում եք, Արցախյան երկրորդ պատերազմը ավարտվեց նոյեմբերի 9-ին, այսինքն այն ժամանակ, երբ որ օթային առավելությունը Ադրբեջանի այլևս հնարավոր չէր իրականացնել, եղանակը փոխվում էր. Եթե հիշում եք, այս աշնան սկզբին էլ ասել եմ, որ ինչ անի Ադրբեջանը անելու է մինչև նոյեմբերի կեսեր, մինչև աշնան վերջ, քանի եղանակը թույլ է տալիս. Հիմա ովքեր ապրում են Արարատյան դաշտում, հիմա էլ կտեսնեմ, որ երկինքը ամպամած է Արարատյան դաշտում, բա պատկերացրեք ինչ է տեղի ունենում լեռնային և բարձր լեռնային գոտիներում, նույնիսկ հետևակի համար, պեխոտի համար, կարա տեսանելիությունը փակ լինի, մարախուղով, առատյունով և այլը, ուր մնաց բեսպիլոտնիկի համար։ Այստեղից ին պատասխանը կլինի առաջիկայում պատերազմ, մինչև գարուն մեծ պատերազմ չի լինի, սադրիչ գործողություններ կլինեն, փոքր օպերացիաներ կարող են լինել, բայց լայնամասշտաբ պրոցես չի կարող լինի։ Հիմա ստեղից վերադառնանք նորից 24 News-ի և էլի մնացած լրատվականների բանը, այդ պահվածքին։ Ժողովուրդ ջան, ինչ եք ուզում։ Ուզում եք այս ժողովուրդը ահ ու սարսափի մեջ, վախի մեջ, ընկճված, դեպրեսիայի մեջ։ Տեսեք, հրապարակում ապականել էին ճարտարապետական պատմամշակութային կարևորություն ունեցող հրապարակի շենքերը, ապականել են։ Քննադատեք ինչքան ուզում եք, արդարա ճիշտա քննադատությունը տեղինա, ինչքան ուզում եք քննադատեք։ Ներքին հարցերում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բազմաթիվ բաստողումներ ունի, քննադատեք ինչքան ուզում եք, բայց ժողովրդին տեղեկատվական տերորի ենթարկել, իմաստը որ ինչ անի ժողովուրդը, որ ինչ եք ուզում ստանաք դրանով։ Կարող եմ կասկացել, որ դուք հարգելի տեղեկատվական միջոցներ, հարգելի մամուլ, գոնե մամուլի մի որոշակի հատվածը, կարող եմ ենթադրել, որ դուք հանցավոր համաձայնության մեջ եք, մասնավորապես ռուսների հետ, և ռուսների կողմից այդ ահաբեկչական ուրեմն հոսքերը տեղեկատվական դաշտում նկատի ունեմ, ապահովում եք, որտև ռուսները հենց հիմա դրանով են զբաղվում, մասնավորապես Լավրովի ելույթը, ես այդ ելույթին չեմ անդրադարձել, Լավրովը վերկացավ ու ներկայացրեց այնպես, կարծես հայաստանյան իշխանությունները Ղարաբաղյան հարցը փակել են Ալմաաթայի հռչակագրին հղում անելով, իբրև թե, տեսեք ինչ էր ասում Լավրովը, ասում էր ջենտլմենական պայմանավորվածություն կար, ու այդ ջենտլմենական պայմանավորվածությունը չի պահվել, այսինքն թղթի վրա գրած չէր, բայց բանավոր ինչ-որ բաներ էինք պայմանավորվել։ Այս նույնն էր ասում Վարդան Օսկանյանը, երբ որ ասում էր Նիկոլը ըստ երևույթին բանավոր միջանցքա խոստացել, մի գուցե և բանավոր միջանցքա խոստաց է, սկի թղթի վրա գրածը, քանի Հայաստանի ազգային ժողովի կամ հանրաքվեի միջոցով Հայաստանի կողմից չի վավերացվել, արժեք չունի։ Ինչ արժեք ունի ձեր բանդիտական, ոչ թե ջենտլմենական, բանդիտական բանավոր պայմանավորվածությունները։ Կամ երբ որ Լավրովն ասում է, թե իբր թե Արցախի կարգավիճակի հարցը հետաձգելուն, յանի թե Ադրբեջանը համաձայնվել էր ու հիմա Պրագայի ուրեմն բանակցություններով այդ ամեն ինչը առոչինչ է դառնում, Լավրովը նենգաբար լռում այն բանի մասին, թե Ադրբեջանը ինչի դեմ էր պատրաստվում այդ կարգավիճակը հետաձգել, ասեմ ինչի դեմ, մեղրի միջանցքի դեմ, Ադրբեջանը համաձայնվել է ռուսական տարբերակին, իսկ ռուսական տարբերակը ես այսպես կասեմ, տատին չորն ուտի, վերնագիրն այդպես է, տատին չորն ուտի, ովքեր չգիտի այդ անեկդոտը, կամ չգիտեմ առակը, ասեմ երկու բառով, տատին երկու հատ ձույա խաշում, երկու թորների դեմ մի հատ ձույա դնում, թորները ֆռում են տատուն, ասում բա տատի բա քեզ, տատին ասում է տատին չորն ուտի, ամեն մեկը ձեր կեսը տվեք, տատին հերիքա, այսինքն տատին դառնում է մեկ ձու,
ամեն թորանը կես-կես ձու, բայց ի սկզբանե տատին ձևա բռնե, թե ամեն թորանը մի-մի հատ ձույա տալի։ Հիմա նույնը Ռուսաստանն է անում Ադրբեջանի եւ Հայաստանի հանդեպ։ Իբր թե մտնում է հարցը լուծելու, բայց Ադրբեջանին համոզում է խաղաղապահներ մտցնի Արցախ, Արցախը իրենով անի անորոշ ժամկետով, անորոշ կարգավիճակով, Հայաստանին էլ ասում է դու էլ քո մեղրի միջանցքը տուրից, այսինքն Լավրովը պետք է վերցներ, Պուտինը պետք է վերցներ մեղրի միջանցքը։ Հայաստանից վերցնում է մեղրի միջանցքը, Արցախն էլ ենկոմից է վերցնում ու Ալիևին ու Նիկոլին իբր թե բարիշացնում է։ Տատին չորնուտի, էսա իրա ռուսական ծրագիրը, որի մասին Լավրովը չի ասում։ Այդ ջենտլմենական պայմանավորվածություններով այդ են որոշ, ասա տատին չորնուտի, Ալիև դու կհանդուրժես խաղաղապարերին, Նիկոլ դու էլ միջանցը կտաս FSB-ին։ Հիմա Նիկոլն ասում է միջանցքը չեմ տալիս, ամբողջ ծրագիրը պրավալա լինում։ Ադրբեջանն էլ ասում է, եթե միջանցքը չի տալի, ոչ մի կարգավիճակ չի լինելու, ու սկսում է սադրիչ գործողություններ Լաչինի միջանցքի նկատմամբ։ Բայց սա արդեն, հարգելիներս, թեև Արցախահայությանը ուղիղ է առնչվում, թեև մեզ ուղիղ է առնչվում, բայց սա արդեն Պուտին-Ալիև քննարկելու, Պուտին-Էրդողան-Ալիև քննարկելու դաշտում է։ Ահա թե ինչի մասին է լռում Լավրովը։ Լավրովը չի ասում, որ այդ ոչ թե Պրագան է պատճառը, այլ պատճառն է նա, որ Հայաստանը հրաժարվում է միջանցք տալ։ Իսկ եթե Հայաստանը հրաժարվում է ռուստերին միջանցք տալ, Ադրբեջանն էլ հրաժարվում է ռուստերին Արցախ թողնել։ Բայց ռուսները Արցախը պիտի իրենցով անեն։ Դրա համար ասում եմ, դա արդեն ուրիշ օպերայից է։ Այսինքն այս օպերայի մեջ, որտեղ տատին չորնուտի օպերայի մեջ, պիտի ամեն մեկը մի բան հանձներ ռուսին։ Իսկ մեկ ուրիշ օպերան, թող գնան այդ մեկ ուրիշ օպերայից էլ իրանք իրանց հարցերը լուծեն։ Պուտինը Ալիևի Էրդողանի հետ, թող գնա իր հարցերը լուծի։ Իսկ այդ հարցերի մեջ թե Միջին Ասիան է, թե Հյուսիսային Կովկասն է, ու էլի լիքը բաներ, թող գնա ինքը իր հարցերը լուծի։ Ստեղից էլ ադրբեջանական սադրանքը Լաչինի միջանցքում, մեր սահմաններին, Արցախի սահմաններին, ստեղից էլ մեր մեդիան փոխանակ մեր կողմից կռվի, այսպես ասած, իրանք էլ տեղեկատվական հոսքերով են կռիվանում, այդ տեղեկատվական պատերազմի մասնակից են, փոխանակ մեր կողմից կռվի, մի բան է թուրքերի կողմից է կռվում ու ռուսների կողմից է կռվում, որտեղ ռուսներն էլ թուրքերն էլ համաձայն են այդ միջանցքը պոկեն, իբր թե Արցախի հարցը անժամկետ հետաձգելու համար։ Մենք էլ ասում ենք, ինչպես Ռուբեն Վարդանյանը ասեց, Արցախի հարցի լուծումը Հայաստանի, Ադրբեջանի կնքվող պայմանագրի հետ կապ չունի։ Ես հույս ունենամ, որ մեր իշխանությունները այս գիծը կտանեն միջև վերջ։ Հայաստանի հարցը մի փուլով կփագեն, Արցախի հարցը երկրորդ փուլով կլուծեն։ Եվ շիլաշփոթ չեն սարքի, աջապ սանդալ չեն սարքի այս երկու հարցերից, վերջում էլ պարզվի Սյունիքը տվեցինք, հետո չգիտեմ Վայոց Ձորն ենք տալի, հետո եսի միշտ ենք տալի, ինչքան կարանք տալիս ենք։ Էլի վերադառնամ, չգիտեմ, ինձ թվում է հարցերի, որ հնարավոր հարցերին բան արեցի, անդրադարձա բոլոր կետերով, ու էլի մեզ պատերազմի սպառնալիքով, քաչեք կերե պատերազմի սպառնալիք, քանի երկինքը փագա, իսկ երկինքը փագա բնական կլիմայական պայմաններից ելնելով, Ադրբեջանը լայնամասշտաբ պատերազմի չի համարձակվի, չի հանդգնի։ Ուրեմն ժամանակը պետք է Հայաստանի Հանրապետությունը օգտագործի, թե վերազինվելու, թե գարնանը հնարավոր պատերազմին պատրաստվելու, թե բանակցային պրոցեսում իր, ուրեմն, պայմանները շահերը առաջ բրդելու համար։ Արցախն իր հերթին ռուսների հետ միասին այդ ժամանակը պիտի օգտագործեն, էլի հնարավոր գարնանը հնարավոր պատերազմին պատրաստվելու համար։ Այսքան բան, իսկ հիմա կոպիտ ասա, ժողովուրդ ջան, ծրվեք տներով, ամեն մեկը զբաղվեք ձեր հանապազորյա գործերով, որովհետև ձեր հանապազորյա գործերը լավ անելով դուք հիմք եք ստեղծում լավ ուժեղ պետություն ունենալու, իսկ լավ ուժեղ պետությունն էլ հիմքը մեր բոլորիս համընդհանուր պաշտպանությունն ու անվտանգությունը ապահովելու համար։ Այսքան բան։
Շնորհակալություն ու շատրության համար ցտեսություն։